Երեկ անակնկալ հայտնի դարձավ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2 օրով արձակուրդ է մեկնել։ Այսօր և վաղը ներառյալ Փաշինյանն արձակուրդում է լինելու։ ՔՊԱ-մերձ մեր աղբյուրները հայտնում են, որ վարչապետի անակնկալ արձակուրդի մեկնելը հնարավոր է կապված է իր առողջական խնդիրների հետ։ Հիշեցնենք, որ դեռևս ապրիլին Արմլուր լրատվականը գրել էր, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ինքնազգացողությունը վատացել է։ Նա Երևանի Նաիրի բժշկական կենտրոնում երկար ժամանակ բուժզննում է անցել և մի քանի ժամ հետո հեռացել հիվանդանոցից։ Վարչապետի խոսնակն հայտարարել էր, որ դա տարեկան բուժզննում է եղել։ Ու ըստ մեր աղբյուրների, Փաշինյանը կրկին բուժզննության է գնացել։ Արմլուր լրատվականը այսօր դիմեց Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանին՝ պարզելու համար, թե որքանով է իրական այս տեղեկությունները։ Մեջբերում եմ. «Վարչապետ Փաշինյանը կարճատև արձակուրդ է մեկնել անձնական նպատակով, առողջական խնդիրների մասին տեղեկությունները սուտ են», հայտարարեց վարչապետի մամուլի խոսնակը։